ապրես, գյուղապետ, որ ինձ կրեատիվ տվեցիր, շատ շնորհակալություն ու գնացի։ Հաջող։ Հաջող գյուղապետ ու բարև և բարի գալուստ մեր նոր վիդեո, դուք գտնվում եք Ֆաթիվի յութուբյան ալիքում ու այսօր ինչպես տեսնում եք, ես կրեատիվ ունեմ, ժողովուրդ ջան, գյուղապետից խնդրեցինք, տվեց։ Այսօր չեմ աշխատելու ու այսօր վերանորոգելու եմ իմ տունը։ Լավ, եկեք արդեն գնանք վերանորոգելու։ Ու ժողովուրդ ջան, այս տունը սենց վերանորոգելու ենք սաղ նորմալ։ Լավ, հələ եկեք։ Ու էս ովքեր են։ Բարև ձեզ, գյուղացիներ, էս ի՞նչ եք անում ստեղ։ Դուք ո՞ր գյուղից եք։ Բարև, Ֆաթիվի։ Հələ մի րոպե, սա անունս որտեղից գիտեք։ Դե հիմա էդ կարևոր չի, բայց գիտենք քո անունը։ Մենք համար 11 գյուղից ենք ու բան, մեզի հանել են մեր գյուղից ու եկել ենք, ձեր գյուղապետին հարցրել ենք, ասել է՝ հաստեղ մնացեք։ Ու հա, հիմա ի՞նչ է կայնե իմ դռան դեմը, խե եկեք էստեղ։ Մենք քեզի ուզում ենք խնդրենք, որ դու մեր համար փոքր տներ սարքես, կսարքես։ Ու ժողովուրդ ջան, այսօր ես կրեատիվ ունեի, բայց պետք է իմ տունը սարքեի։ Եկեք համաձայնենք ու իրանց տունը սարքենք։ Հա, ես համաձայն եմ, կսարքեմ ձեր տունը։ Ու դզեց, մենք քեզի լիքը փող կտանք։ Չէ, ինձ փող պետք չի, ես ուղղակի կսարքեմ, քանի որ գյուղապետն ա թողել, ես կսարքեմ ձեր համար ձրի։ Ապրես շատ, որ ձրի կարող ես սարքես մեր համար, շատ շնորհակալություն։ Ու հա, խնդրեմ, ու տեղերը ասեք, էդամ սարքեմ։ Մենք ուզում ենք, որ էն կողմի վրա սարքես։ Ո՞ր կողմի, էն։ Հա, հա, հենց էն կողմի վրա։ Ու լավ, ես կսարքեմ, դուք կարաք ստեղ մնաք կամ էլ, չգիտեմ, էդակ միտեղ սպասեք։ Հա, մենք ստեղ կմնանք ու կսպասենք ստեղ։ Լավ, ժողովուրդ ջան, հիմա իրանց համար փոքր տներ պետք ա սարքեմ։ Լավ, եկեք արդեն գնանք տեղը որոշենք։ Իրանք ասեցին ստեղ ու հենց եկեք առաջինը ստեղ կսարքենք։ Ժողովուրդ ջան, եկեք արդեն սկսենք սարքել էս առաջին տունը, եկեք այստեղից սարքենք, մի րոպե, այսենց։ Մի իրեք բլոկ ինձ թվում ա շատ չէ բարձրությունը։ Եկեք լավ չորս անենք, ժողովուրդ ջան, այսենց մեկ, երկու, երեք, եկեք չորս բլոկ բարձրությունը անենք։ Թվում ա հերիք ա էլի, ժողովուրդ ջան, չորս բլոկը։ Ժողովուրդ ջան, էս էլ ենք սարքում, մի րոպե, ժողովուրդ ջան, էս էլ ենք սարքում, այսենց, կրիշը համարյա թե վերջացրեցինք։ Ժողովուրդ ջան, եկեք ստեղ էլ քանդենք սաղ։ Հողերի տեղն էլ մի բլոկ կդնենք, չգիտեմ, էսա սիրուն բլոկ ճարենք դնենք։ Մի րոպե, էս էլ վերցնենք։ Եկեք բլոկ մանկանք, ինչի վրա ենք դնելու, եկեք թող քարից լինի։ Ինձ թվում ա հետո գյուղացիները կփոխեն իրանց պոլերը։ Լավ, դրանք կհերիքի, համ էլ իմ տունը կսարքենք, եթե հերիք էդ ժամանակը, որտեվ մի ժամով եմ վերցրել ու արդեն 20 րոպե անցել ա, չգիտեմ։ Լավ, եկեք էս մասն էլ սենց անենք։ Այսենց, ժողովուրդ ջան։ Այն, ժողովուրդ ջան, էս էլ դռան տեղը, էս յանից կհելնեն, այսենց, ժողովուրդ ջան, թվում ա սենց լավ կլինի, եկեք դուռն էլ վերցնենք, այսենց։ Ու եկեք դուռն էլ այսենց դնենք, եկեք կռավատ էլ դնենք, վերստակ, պեչկա, ու ինձ թվում ա հերիք ա, ու մի հատ էլ սունդուկ կդնենք, ժողովուրդ ջան։ Հենց էսի կռավատը, ժողովուրդ ջան, մի րոպե, էսի ստեղ, էս պեչկան, մեկ է սունդուկը, ժողովուրդ ջան, եկեք էսա, էսը ստեղից վերցնենք, էսի վերստակը, ժողովուրդ ջան, հենց առաջին տունը պատրաստ է, եկեք մի հատ էլ լավ լուսավորություն դնենք, ժողովուրդ ջան, Եկեք նույն տունն էլ էս կողմից սարքենք։ Ահա, թող իրար հարևան լինեն։ Ժողովուրդ ջան, եկեք վերցնենք մի հատ էս ցեխի բլոկից։ Այն ժողովուրդ ջան, այսենց շարում ենք։ Նույն ձև սարքելու ենք այս մի տունը, որ չնեղանան։ Դրսից մի քիչ սիրուն չի, բայց ինձ թվում է նորմալ է, որովհետև ես չեմ կարող նորմալ տուն սարքեմ։ Եկեք հեսա ստեղից դնում ենք 4 բլոկ։ Սենց ժողովուրդ ջան։ Ու պատուհանները մոռացա, լավ, էդի ոչ, հեսա կդնենք սաղ։ Ու ժողովուրդ ջան, եկեք էս պատերն էլ սարքենք այսենց, մի րոպե։ Ժողովուրդ ջան, այսենց էս էլ ենք ստեղ դնում ու հիմա եկեք պատալոկ անենք, ժողովուրդ ջան, այսենց։ Ու վերջ, պատալոկն է, վերջացրեցինք։ Եկեք հիմա էս էլ քանդենք։ Այսենց պոլերը քանդում ենք, ժողովուրդ ջան, որ դնենք էլի սենց քար։ Եկեք քանդենք, մի հատ ստեղ էլ դնենք։ Նույն ձև ոնց որ սարքել ենք հարևան տունը, նենց էլ այսենց կսարքենք, որ ժողովուրդ ջան չնեղանան, այսենց։ Հիմա կրավատը դնում ենք այստեղ, սունդուկը այստեղ, հետո իրանք ինչ կուզեն կձևափոխեն, ես էլ այստեղ։ Մի հատ էլ լույս ու վերջ, ժողովուրդ ջան, վերջացրեցինք ու մնաց մի 20 րոպե ինձ թվում է։ Ժողովուրդ ջան, էս է, ինձ թվում է լավ տուն ստացվեց, դուք էդի գնահատեք կոմենտներում ու գնամ արդեն ասեմ, որ պատրաստ է իրանց տները, կարան գան մնան արդեն, իսկ դուք դրեք ձեր լայքերը, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակի կոճակը, որ բաց չթողնեք մեր հետագա նորանոր վիդեոները։ Իսկ հիմա բոլորին հաջողություն։